Հակակոռուպցիոն կոմիտեի եւ Ազգային անվտանգության ծառայության Լոռու մարզային վարչության ծառայողների կողմից իրականացված միջոցառումների արդյունքում Հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթով փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության Լոռու մարզի Վանաձոր համայնքում գործող տարածքային շտաբի ներկայացուցիչ հանդիսացող եւ նույն կուսակցության անունից հանդես եկող անձը կուսակցության օգտին քվեարկելու, ինչպես նաեւ ընտրակաշառքի դիմաց հիշյալ կուսակցությանն ընտրելու պատրաստակամ անձանց հավաքագրելու պայմանով մի շարք ընտրողների տվել է ընտրակաշառք։ Վստահված անձի համար մարդ կարաս գրես այսօր։ Հա, հլա մի րոպե, հլա մի հատ լուփոյ տեղ ասես, այն բանեմ չէ։ Այդ որտեղ է իրանց թաղը։ Մամանց կողքի շենքն է։ Հա, այսինքն մանկապարտեզը բանը կարա ալի։ Արտեմ ջան, իմ ընկերուհի մաման է, դասընկերուհի։ Հասկացանք։ Անենք չլի որ ասում այն ցաղորք, այն 20,000 դրամ։ Դե դու ոնց որ տեղը չեք բերեմ, ես հեռախոսով բազար վագզալ մեկ հատ։ Հա, լավ, всё, կապի ավարտ։ Նորակ է Ռուսաստանից։ Всё, հասկացանք, ինքը մարդ ունի, հեչ որ բերի մեզ տա։ Չէ։ Լա, ասա հետաքրքրվի։ Հա, լավ։ Բարեկամ, մարեկամ կունենա, որ Բարեկամ, մենակ անձ։ Գեղերից, հա, մենակ է։ Լավ, այլա։ Արտուրիկի տատիկն է, էլի։ Լավ, լավ, դե դրա համար եմ ասում, էլի։ Սերտիկ ջան, եթե մարդ մուրճ կեղնի, որ ուզենա, գրես։ Հա, մենակ անուն, ազգանուն հասցե։ Հետո էլի հեռախոսով չէ, давайте, որովհետև էլ ժամանակներս քիչ է։ Մի քանի օր բանամ։ Քանի հոգի։ Եկան ինչքան ալի, այնքան կտաս։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ահա մի ծեր գործ ասում, գործ կա այս Ծառուկյան ընտրությունների համար, հա։ Դե այս պահին հիմա բանը, մենակ անուն, ազգանուն, հասցե ու հեռախոսը համար կարա գիրանտակ։ Ալինա, Հա ջան։ Ես միշտ եմ դեմ աշխատել, թե ընտրել եմ իրան։ Դու համ ընտրելու ես, համ էլ բանը, մենակ ընտրության օրը շտաբում դու էլ արդեն ուշացար աշխատելու համար։ Գիտես ինչի, որովհետև շուտվանից հա էլի սկսած ես գործունեություն, ոնց ասեմ, մենակ ես այսօր էլ ասել եմ։ Всё, դե ես այսօր տեսա քեզ, բա երբ Դրա համար ինչքան հեռախոսով չենք խոսեմ կյանք ջան, ես հիմի գնացել ա ժողովի, էսա կգա ժողովի, դու ամսի 7-ին ես աշխատելու, բոլոր պայմանները քեզ կասեն։ Դու եթե կարող ես, ինչքան մարդ կարող ես, դու բան արա, գրանցի ուղղակի, որ ընտրել։ Հա, Հասկացա, որ քու բանը սանդղակդ բարձրանա։ Հա, դե լավ, Ազի ջան, առանց։ Ես որ դու տանը կեղնես, հեռախոսով չեմ բանանում, էլի կգամ, որ մամանց գնալու լինեմ։ Հա, ջան։ Այսօր չէ, գուցե Սպիտակ ենք գնալու աչքերի հիմա, հարմարացնեմ, իրանքով ես քեզ կտենամ։ Դեպքի առթիվ Հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթով ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։